Հուլիսի 3-ին Աստանայում տեղի կունենա Պուտին-Ալիև հանդիպում, որը Երևանից իհարկե ուշադրության է արժանի մի քանի պատճառներով։ Միացյալ Նահանգները Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներին հրավիրել է Վաշինգտոն ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակում կազմակերպվելի քարակից միջոցառումներին մասնակցելու նպատակով, հույս հայտնելով, որ հնարավոր կլինի նաև նախարարների հանդիպում։ Այդ հրավերը Նահանգները փաստացի ուղեկցել է վերջին շաբաթներին Հայաստանի և Ադրբեջանի հանդեպ ակտիվ դիվանագիտությամբ, ինչպես նաև հայտարարություններով, որ կա խաղաղության բացառիկ պատմական պահ, որը պետք է օգտագործել։ Նահանգները նաև բավականին բաց տեքստով ասել է, թե իրեն ինչի համար է կարևոր հասնել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի։ Ըստ պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օ'Բրայենի, որը վերջին 2-3 շաբաթներին եղել է թե Երևանում, թե Բաքվում, խաղաղության պայմանագիրը կարևոր է կենտրոնական Ասիայից միջև միջերկրական ծով արևտրային միջանցք կառուցելու և այդ կերպ Կովկասում Ռուսաստանի և Իրանի ազդեցությունը նվազեցնելու, նաև կենտրոնական Ասիայի ռեսուրսների տեղափոխման հարցում Ռուսաստանի և Չինաստանի ճանապարհները շրջանցելու համար։ Սա նշանակում է, որ Ալիևի հետ Աստանայի հանդիպմանը Ռուսաստանի նախագահն ըստ երևույթին նպատակներից մեկը դիտարկելու է Ադրբեջանին հետ պահել որևէ հնարավոր համաձայնությունից, այդ կերպ թույլ չտալով օգտագործել այն հնարավորությունը, ինչի մասին հայտարարում են Նահանգները։ Իհարկե, այդ հնարավորության մանրամասներն էլ հայտնի չեն, ինչը թույլ կտա առավել ստույգ գնահատել, թե ինչ բացառիկ հնարավորության կամ պահի մասին է խոսքը և ինչ բովանդակություն է այն ենթադրում, բայց նաև կասկածից վեր է, որ Պուտին-Ալիև հանդիպմանը Ռուսաստանի նախագահի նպատակներից մեկն է լինելու առնվազն կանխարգելել Վաշինգտոնում հնարավոր այնպիսի զարգացում, որը կարող է ենթադրել իրավիճակի էական փոփոխություն։ Այստեղ հատկանշական է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների վերջին հանդիպումը եղել է մայիսի 10-ից 11-ին Ալմաթիում Ղազախստանի նախագահի նախաձեռնությամբ։ Մոսկվան ողջունել է այդ հանդիպումը։ Ի դեպ, ողջունել էր նաև Փարիզը։ Ալմաթին փաստորեն կտրեց գերմանական գործընթացը, համենայն դեպս ժամանակագրորեն։ Դրանից առաջ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները հաղորդակցվել էին Բեռլինում Գերմանիայի նախաձեռնությամբ։ Ի դեպ, դրանից հետո փաստորեն եղավ ապրիլի 19-ի համատեղ պայմանավորվածությունը Տավուշի սահմանի առնչությամբ։ Հետո հանդիպում արդեն Ալմաթիում։ Թե ինչ արդյունք է տվել այնտեղ երկորդ հանդիպումը, պարզ չէ։ Իսկ Վաշինգտոնյան հրավերը հանդիպումների աշխարհագրությունից զատ արդյոք կենթադրեն բովանդակության փոփոխություն։ Սա արդեն կպարզենք հանդիպումից հետո։ Եվ այժմ իմ հաջորդ զրուցակիցն է Բեյրութի ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանդահարյանը։ Բարի երեկո, պարոն Գանդահարյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Գանդահարյան, ես տեքստում որոշակի զուգահեռներ էի անցկացնում Միացյալ Նահանգների նպատակների և պատմական պահը օգտագործելու Հայաստանի-Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքելու և վաղ Աստանայում կանալիք հանդիպումների Պուտին-Ալիև, իդեպ Պուտինը հանդիպելու է ոչ միայն Ալիևին, այլ նաև Թուրքիայի նախագահին և իր այլ գործընկերներին ևս։ Այստեղ զուգահեռների տրամաբանությունը ձեզ որքանով է արդարացված, համեցեք։ Այո, զուգահեռների միջև իհարկե գա որոշ տրամաբանություն, բայց ուրեմն աշխարհակաղակական խնդիրը գործընթաց ամբողջ դարաշրջանում, բնականաբար Ռուսաստանի կողմի դուրս մղումն է Միացյալ Նահանգների կողմից, ընդհանրապես արևմտքի կողմից, և պետք է նաև նշել, որ Օ'Բրայենի հայտարարությունը այդ առումով բավական պարացուցական է, բավական հստակ առանցքներ կներառն է, որովհետև փաստ տեքստով ասվեց, որ այլընտրանքային ճանապարհները, երթուղիները, հաղորդակցության, ապաշրջապակման այն պատկերացումները հիմնական նպատակ ունեն նաև ուրեմն Ռուսաստանի, թե նշվեց Իրանը, բայց այնուամենայնիվ Իրանի ուղղությամբ այլ գործընթացներ են, գիտեք, հայտարարությունները և գետնի վրա արձանագրված իրադարձությունները տարբեր ուղղություններ են Իրանի նկատմամբ, կարծում եմ հիմնական թիրախը Ռուսաստանի գործոնն է այնտեղ, և նաև Օ'Բրայենի հայտարարություններին անմիջապես հաջորդեց նաև Հնդկաստանի արտգործնախարարի հայտարարությունը, որը առանց հստակ նշելու աշխարհագրությունը, այնուամենայնիվ ինքևս խոսեց այլընտրանքային ուղիների ամբողջ դարաշրջանի մեջ փեգումնային նոր իրավիճակ առաջացնելու առումով։ Գարձում եմ, որ նաև մեր աշխարհագրությունը, հատկապես
Սյունիքի աշխարհագրական դիրքը հետս հետե ստանում է աշխարհակաղակական ռազմավարական նշանակություն, եւ այս առումով ուրեմն եւ այս կոնտեքստում պետք է դիտարկել հայտարարությունները, գործընթացները, միջպետական հարաբերությունները եւ դարբեր գլխավոր խաղացողների հանդիպումների առումով նախատեսված օրագարկերի ուրեմն փոխկապակցվածությունը այս բոլորի հետ։ Բայց այնուամենայնիվ ձեզ նույն ադրբեջանական կողմը ավելի շատ հակված է ռուսական, այսպես ասենք, օրակարգի ծիրում մնալու, թե այնուամենայնիվ կարող ենք Վաշինգտոնյան հնարավոր հանդիպումից նաև բովանդակային ինչ-որ փոփոխություն ակնկալել։ Գիտեք, միանշանակ չէ, կարծում եմ, որովհետև ճիշտ է, որ դարբեր հանգամանքներով խորացել է Մոսկվա, Բաքու, ուրեմն համացայնությունները, գործընկերությունը, համագարկված գործողությունները, բայց նաև պետք է նկատի ունենանք, որ խորացել է Ադրբեջանի գաղյալությունը Թուրքիայից, եւ որովհետեւ նաև մեծ հաշվով Անկարա եւ Մոսկվա հագարակ որոշակարտությունների, հագարակ հարաբերությունների վայրի վերումների, այնուամենայնիվ մեծ հաշվով դարբեր օրագարկերով այնտեղ եւս համացայնեցված գործողությունները հստակ են, բայց չպետք է մոռանալ Թուրքիայի առնչությունը արևմուտքի հետ, Միացյալ Նահանգների հետ, եւ դրա համար Ադրբեջանի յուրաքանչյուր գործողություն այս գաղյալության խորության ուրեմն համընթաց դարձում է համացայնեցվում է, եթե ոչ նույնիսկ բադվեր է գադարում, Անկարայի բադվերն է գադարում, Բաքուն իր Մոսկվայի հետ հարաբերությունների կշռույկները ճշտելիս, այսինքն մոդենալը, հեռանալը, դեղ-դեղ, այդ դրամարը է ասում, որ միանշանակ չէ, որովհետև ուրեմն եթե Թուրքիայի բադվերն է, Թուրքիան խաղում է բնականաբար, եւ այս առումով դարբեր ուրեմն վայրի վերումներ են ընդառաջ այս գործընթացները։ Բայց վերջին շրջանում, օրինակ, ինչ վերաբերում է Թուրքիային, մենք տեսնենք, որ Թուրքիան ևս կրկնում է այն խոսույթը, որ եկել է պահը խաղաղության կնքելու, տարածաշրջանը կայունացնելու ու նման բաներ։ Մենք տեսանք բավականին ինտենսիվ շփումներ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների տարբեր պաշտոնյաների միջեւ, որոնք քննարկում էին Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, խաղաղության պայմանագրի հնարավորություն եւ այլն։ Դուք ասում եք, որ Անկարան եւ Մոսկվան տարաձայնություններով հանդերձ ունեն նաև որոշակի համընկնումներ, ընդհանուր օրակարգեր եւ այլն։ Արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների դերակատարությունը հենց թուրքական գործոնի վրա ազդեց Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների տրամաբանությունից որքանով է եւ որքանով է արդյունավետ։ Այո, մինչեւ արևմուտքի կամ Միացյալ Նահանգների թերի մասին խոսել, բայց նաեւ այստեղ նկատենք ուրեմն հայտարարությունների եւ ուրեմն նախ հագասությունները, հետո նաեւ գետնի վրա արսանագրվող իրադարձությունների միջև այդ անչրբետը նույնիսկ։ Գիտեք, Բաքուն Ալիևի բերնով մեկ հայտարարում է, որ ամիսների խնդիր է, շատ մոդեն, շատ պեգումնային դրական դեղաշարժ է արսանագրվել, մյուս կողմից ուրեմն անընդհատ նորացվող նախապայմաններ են խաղաղության պայմանագրի։ Գիտեք, ուրեմն նույն Ալիևը հայտարարեց, որ հիմնական խոչընդոտը սահմանադրությունն է, խոսքը իհարկե անկախության հռչակագրի եւ սահմանադրության միջև եղած այդ հղումն է։ Ինչպես կարելի է սահմանադրություն փոխել մի քանի ամսվա ընթացքին, եթե այդքան պայմանական է, այդքան փոխարցակ է այս խնդիրը, կամ անվերջ նորացվող այլ նախապայմաններ, ուրեմն արևմտյան, այսպես կոչված Ադրբեջանի ուրեմն նշում եւ հայելային ձևով Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը պայմանավորել ադրբեջանցիների վերադարձով Հայաստան, կամ դարձյալ հանգերքել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին,
Ուրեմն հայտարարությունները եւ մոդալուտ լինելը կամ լավատեսությունը գարձում եմ չեն համընկնում, չեն համատեղվում այս առումով եւ պաստորեն սա վերածվել է Բաքվի վարկակծի անընդհատ նորացվող ուրեմն նախապայմաններով խոսել եւ խաղաղության պայմանագիրը պայմանավորել այդ բոլորով։ Միացյալ Նահանգների ուրեմն ճնշում այս բոլորի մեջ գիտեք նաև գաբվում է տարբեր գործընթացների հետ, օրինակ ողջունելը սահմանազատման գործողությունների առաջին փուլի երկկողմ ցեղաչափը, ես սա շատ կարևոր է, երկկողմ Միացյալ Նահանգների համար նշանակում է առանց Ռուսաստանյան միջնորդության, առանց Ռուսաստանյան երաշխավորության, այսինքն հագամարտող կողմերը պաստորեն բանակցում են երկկողմ ձևաչափով, ինչը ենթադրում է ռուսական կորձորի դուրս մղում։ Նույնը ավելի գլոբալ առումով, թեվի խաղաղության պայմանագիր, թեվի ընդհանուր սահմանազատում, այս բոլորի շտաբողականության հիմնական մեխը, շարժարիտը Միացյալ Նահանգների համար ուրեմն ռուսական կորձորի շրջանցումն է, պաստորեն այն փաստաթուղթը, որտեղ Ռուսաստանը միջնորդ էր, երաշխավոր էր, ըստ էության եւ իրողաբես չեղարկվել է եւ հիմա գնում են ուրեմն բանակցությունների նոր ցեվաչափ, որտեղ անընդհատ միջնորդների ինքնաառաջադրանք է, այնուամենայնիվ միջազգային հնչեղությունը, որ դրվեց սահմանազատման առաջին փուլին, այդ հնչեղության հիմնական առանցքային շարժարիտը գարձում եմ ռուսական կորձորի դուրս մղումն է։ Եվ այնուամենայնիվ այս սպասվող հանդիպումներից Պուտին Ալիև, Պուտին Էրդողան այդ հանդիպումներից հետո ինչ է կարծում Հայաստանի հետ կամ Հայաստանին առնչվող գործընթացները ավելի դանդաղելու են, ավելի մարտահրավերներով շատ են լինելու, թե կարող ենք որոշակի առաջընթաց արձանագրել։ Գիտեք, ինձ թվում է, որ վերստին օրագարկ բերելու փորձ կլինի 3 առավել 3 ձևաչափի, որովհետև այնտեղ և Թուրքիան է, և Ադրբեջանն է, և Իրանն է, և Վրաստանն է, որտեղ ուրեմն գրանցվող իրադարձությունները այս մասին դերիք են դալիս, այս մասին մտածելու դերիք են դալիս։ 3 առավել 3-ի ամենախանդավար ուրեմն առաջատրող գոմը Անկարան էր, դա ուրեմն եւս պետք չէ միանշանակ ընկալել, կարծում եմ, որովհետեւ ի վերջո չպետք է մոռանալ, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի երկրորդ ուժն է եւ Թուրքիան ուրեմն հիմնական գործողությունների քայլերի չի թիմի, եթե բոլոր հանգամանքները նկատի ունենալով չհամաձայնեցնի Միացյալ Նահանգների հետ։ Կարծում եմ այս հանգամանքները անպայման պետք է նկատել, նման ուրեմն հանդիպումներ կամ նման հանդիպումների արդյունքներ կանխատեսելու մեր փորձերի ընթացքում։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Բեյրութի ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Կանտահարյանի հետ։ Այսքանով եզրափակում ենք մեր երեկոյան թողարկումը, հուսամ այն ձեզ հետաքրքիր էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջին լրատվականի հետ։